Պան Մանուկյան, խնդրեմ որպես ցեղասպանագետ ներկայացնեք այն իրավիճակը, ինչ հիմա Արցախում տեղի է ունենում։ Սա է հենց ցեղասպանությունը։ Այո, գործողությունները շատ նման են ցեղասպանական գործողությունների եւ այս կարծիքը բնորոշումը մենք չէ որ տալիս ենք հայերս։ Իհարկե մենք ունենք այդ բարձը մեզ ավելի մոտ թեմա է եւ մենք կարող ենք գայական մակարդակի վրա նման բնորոշումներ տան, բայց շատ հայտնի ցեղասպանագետներ սրա մասին խոսում են, այսինքն մարդիկ, ովքեր նայում են այս ամեն ինչին կողքից որպես պրոֆեսիոնալներ, այսպես ասած, հա, մարդիկ, որոնք ուսումնասիրել են այս ամեն ինչը եւ նույնիսկ այն ժամանակ, երբ որ այս տակ փուլը չկար, ասենք այս վերջի հարցակումը չկար Արցախի վրա եւ չկար այս տեղան բռնի տեղանությունը, արդեն ցեղասպանագետները ազանգում են եւ ես հիշում եմ դեռ 2023 թվականի փետրվարի 1-ին ցեղասպանագետների միջազգային ընկերակցությունը մի կոչ զեկույց հրապարակեց, ասելով որ այս Լաչինի միջանցքի փակումը եւ սովահարությունը կարող է պատճառ դառնալ ցեղասպանության եւ ոչ միայն կոնկրետ սովահարությունը նշում էին, այլ նշում էին մտադրությունը, որովհետեւ ընդհանրապես ցեղասպանության համար ամենակարևորը մտադրությունն է։ Գիտեք, ցեղասպանության կոնվենցիան նույնիսկ չի նշում, որ ցեղասպանությունը պետք է կատարվի, որ նրա համար մեղավորները պատժվեն։ Ինքը նույնիսկ ասում է, որ ցեղասպանության մտադրությունը, եթե նույնիսկ պետական իշխանությունը մտադրություն ունի ոչնչացնել ինչ-որ խմբի, բայց նույնիսկ չի հաջողում, դա նույնպես կարող է համարվել ցեղասպանություն։ Այս առումով այդ հայտարարության մեջ նշվում է հստակ մտադրությունը, որ կա մտադրություն ոչնչացնել հայերի այդ խմբին։ Եվ դրանից հետո նույնպես էլի հայտարարություններ բաներ մենք հանդիպել ենք առաջին 3 օր առաջ նույն ցեղասպանագետների միջազգային ընկերակցության նախագահ Մելանի Օբրայենը, ինքը մի հարցազրույց էր տվել գերմանական մի պարբերականի, որում շեշտել էր, որ սա դասական ցեղասպանություն է, որը իրականացվում է այն մոդելով, որ շատ երկրներում եւ շատ տարածաշրջաններում իրականացվել է։ Եվ մենք միշտ խառնում ենք, մեզ թվում է, որ ցեղասպանությունը դա ամբողջ խմբի լիակատար ֆիզիկական սպանությունը ոչնչացումն է, այդպես չի։ Ցեղասպանությունը դա խմբի ոչնչացման ուղված քայլերն են եւ պարտադիր չի, որ դա բոլորը սպանվեն մի օրում մի գործողության շնորհիվ։ Ցեղասպանությունը դա մտադրված որոշում է, մտադրված գործողություն է, որը կարող է բերել խմբի ամբողջական կամ մասնակի ոչնչացման։ Այս մասնակի բառի վրա նույնպես ուզում եմ շեշտել, որովհետև արցախահայությունը հայ ժողովրդի մի մասն է եւ իր ուրույն մշակույթով, իր ուրույն սովորույթներով, իր ուրույն, չգիտեմ, կյանքի ոճով մի խումբ է, իր ուրույն բարբարով նույնիսկ խումբ է, որը կանգնած է ոչնչացման առջև, այո, կարող է ֆիզիկապես ոչնչացվես նրա մի մասը, ընդամենը, բայց նրա ոչնչացումը կարող է լինի, օրինակ, ինչպես եղավ Բաքվի հայության ոչնչացումը։ Մենք չունենք Բաքվի հայեր որպես այդպիսի կանանատներ, բայց իրենց մշակույթը, իրենց ստեղծած, չգիտեմ, նիստուկացը, բարբարը, ինքը գուվերանում է, ինքը ոչնչանում է։ Եվ այս դեպքում օրինակ շատերը օրինակ են դերում Ամերիկա Միացյալ Նահանգներում կամ Կանադայում տեղաբնիկների ոչնչացմանը, տեղաբնիկ հնդկական ժողովուրդների ոչնչացումը, որը նույն ձև է տեղի ունեցել։ Մի մասին սպանել են, տղամարդկանց ոչնչացրել են, կանանց եւ երեխաներին զուլել են կամ ցրել են աշխարհով մեկ։ Եվ հիմա այդ խմբերը գոյություն չունեն եւ կարծում եմ, որ մեր թշնամին, հա, Ադրբեջանը ինքը հենց այդ նույն մտադրությունն է ունեցել է, շատ լավ հասկանալով, որ չի կարողանա ոչնչացնի բոլորին, որովհետև այնուամենայնիվ արցախցին դիմադրող է եւ մենք նույնիսկ այս վերջի գործողություններին տեսանք, որ այդ փոքրիկ, հա, շրջապատված պայմաններում ինչպես դիմադրեց, ինքը շատ լավ հասկացել է, որ ուղղակի ոչնչացումը չի կարող, փորձել է ոչնչացնել ինչքան հնարավոր է շատ տղամարդ, այսպես վերարտադրողական տարիքի տղամարդ, իսկ մնացածին կփորձի ցրել, փորձի ցրել աշխարհով մեկ եւ 1-2 սերնդից հետո այլևս չեն լինի մարդիկ, ով խոսեն Արցախի բարբարով, չեն լինի մարդիկ, ովքեր կպատրաստեն Արցախում ընդունված կերակուրները, եւ այդ խումբը, հայ ազգի մի խումբը կոչնչանա, եւ սա ցեղասպանության բնորոշ երևույթ է։ Պան Մանուկյան, իսկ եթե լինեն արցախցիներ, որոնք այնուամենայնիվ իրենց հողը չլքեն եւ շարունակեն այնտեղ ապրել, նրանց նկատմամբ ցեղասպանության վտանգը կշարունակի մնալ։ Չեմ ուզում իհարկե այդպես շատ հորետեսական կամ ողբերգական բաներ ասեմ, բայց ես կարծում եմ, որ այդ մարտիկ մի սերնդից ավել չեն դիմանա, իրենց կամ ֆիզիկապես կոչնչացնեմ, կամ այդ մարտիկ, չգիտեմ, 1-2 տարի նույնիսկ կարող է ապրեն, կարող է իրենց ինչ-որ, չգիտեմ, թոշակներ տան, ինչ-որ բան, բայց իրենք
1-2 տարի հետո կհասկանան, որ իրենք ապրում են համակենտրոնացման ճամբարում։ Մի բանտում են ապրում, բայց երկնքի տակ, որտեղից իրենք ելու մուտք չունեն, որտեղից իրենք կապ չունեն իրենց հայրենիքի հետ եւ ապրում են նվաճողի այն մարդկանց վերահսկողության եւ իշխանության ամիջական իշխանության տակ, որը դարեր շարունակ եւ կոտորել է իրենց բարեկամներին եւ հարազատներին։ Այդ առումով ես իհարկե գնահատում եմ որոշ մարդկանց այդպես ազնիվ մղումը հողից չկտրվելու մնալու, բայց կարծում եմ, որ իրենք գալով Հայաստան, Հայաստանով պահպանելով իրենց խումբը, խմբային այսպես զգացումը եւ պայքարելով աստեղից իրենց հողը վերադարձնելու համար, շատ ավելի մեծ արդյունավետություն կլինի դրա համար։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ այն, որ Արցախից մարդիկ դուրս են գալիս, չի նշանակում, որ մենք Արցախը կորցնում ենք։ Կներեք, շատ ժողովուրդներ են եղել, որոնք հրեաները 1000 տարի հետո վերադարձան իրենց հողերի վրա, այսինքն մենք, եթե մենք այսօր խաչ քաշենք մեր հույսի վրա, մենք այդ հողին երբեք չենք վերադառնա, բայց ես կարծում եմ, որ նախ առաջինը պետք է հավատալ, որ մենք այդ հողին վերադառնալու ենք, եւ երկրորդը աշխատել այդ ուղությամբ։ Պիտի աշխատելու համար նախ եւ առաջ փաստագրել այն ամեն ինչը, ինչ որ մենք այնտեղ թողնում ենք, հաստագրել այդ հիշողությունները, բռնությունները, որոնք մենք իրարվել ենք, եւ օր ու դատար չտալ Ադրբեջանին, օր ու դատար չտալ միջազգային կազմակերպություններին, բոլորից պահանջելով, որ այս մարտիկ հանցագործները պետք է դատվեն, կոնկրետ հանցագործները պետք է դարձվեն, չկրկնենք հայոց ցեղասպանության սխալը։ Հայոց ցեղասպանությունից հետո մենք 50 տարի լռեցինք, 50 տարի չխոսեցինք, երբ որ 50 տարի հետո սկսեցինք խոսել, մարտիկ ովքեր իրականացրել են ցեղասպանությունը, արդեն մահացել են, ոչրագորշ չկար, որ մենք կտանեինք դատարան։ Այսօր ոչրագորշները կան, ապրում են, եւ ես կարծում եմ, որ իրենք չպետք է վայելեն իրենց արածը, իրենք չպետք է ապրեն անպատժելիության մեջ, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որ իրենց քարշ տանք միջազգային դատարանները այն աստիճանի, որ իրենք հասկանան, որ անպատժելիորեն չեն կարող ոչնչացնել մեր ամբողջ ժողովուրդը։ Այսինքն դուք դա իրատեսական եք համարում, ինչու եմ սա հարցնում, որովհետեւ ամիսներ շարունակ մենք աշխարհին կոչ էինք անում, ասում էինք այնտեղ վտանգ կա մարդկանց ցեղասպանության, բայց այսօր մենք ականատես ենք լինում այդ ցեղասպանության։ Միջազգային հանրությունը, այսպես ասած, մատեմատին չտվեց։ Մատեմատին չի տվել եւ կարող է չտայել, եթե մենք ոչ մի բան չանենք։ Այսինքն մենք այս պայքարով նաև անհանգստություն կպատճառենք այդ միջազգային հանրություն կոչվածին, եւ ի վերջո ցույց կտանք իրենց մեջ գոնե մեղքի զգացում կառաջացնենք, որ իրենք ոչ մի բան չեն արել, իրենք մեղսակից են այն ամեն ինչի, ինչ որ կատարվել է։ Եվ սա ինչ որ տեղ կարող է նաև Հայաստանին դառնա Հայաստանի քաղաքարտերից մեկը, որով ինքը կարող է ուժեղացնի իր դիրքը միջազգային ասպարեզում, եթե ամեն անգամ ամեն քննարկումների եւ բանակցումներից ինքը առաջ բերի միջազգային հանրության անտարբերությունը, մեղսակցությունը։ Ես կարծում եմ, որ շատ ավելի հնարավորություններ մենք ունենանք մեր վրա ուշադրությունը սևեռելու։ Ինչ վերաբերվում է արդյոք ես այսօր իրատեսական համարում եմ, ցավոք սրտի մոտ ապագա, այսպես մոտակա կտրվածքով այդքան էլ լավ չեմ պատկերացնում ինչ կարող է լինել, բայց ամեն դեպքում աշխարհը փոխվում է, շատ արագ է փոխվում։ Մենք չգիտենք ինչ տեղի կունենա վաղը, մյուսօր, կամ չգիտեմ, մի քիչ ավելի հեռավոր կամ կարճաժամկետ կտրվածքով, եւ խնդիրն այն է, որ դու պետք է այնուամենայնիվ պատրաստ լինես, երբ որ ժամանակը գա, բացես քո դարակ եւ հանես քո փաթեթը, որը արդեն պատրաստ է։ Այլապես, երբ որ ժամանակը գա, մենք կարող ենք այս շանսն է բաց թողնել, բայց կարծում եմ, որ ամենավերջին բանը, որ մենք կարող ենք անենք, դա հուսահատվենք, չգիտեմ, եւ ոչ մի բան չանենք։ Իհարկե առաջի կարևոր գործը այսօր դա ընդունելն է մեր հայրենակիցներին, ցույց տալ, որ այստեղ իրենց հայրենի, դրանից ես ասում եմ, իրենք գիտեն, այդպես չի, որ մենք ցույց տանք, իրենց հայրենիքն է եւ իրենք այստեղ նույն չափ իրավունքներ ունեն, ինչպես եւ մենք, բնականաբար, Հայաստանի հարաբեցան քաղաքացիներն, եւ այդ իրավունքներից մասին ասելով ամբողջական փաթեթը, քաղաքական, տնտեսական, մշակութային ամեն ինչ, իհարկե շատ կուզենայի, որ իրենք մնան որպես համայնք, գործեն, աշխատեն որպես համայնք, եւ իհարկե շատ ակտիվ աշխատեն միջազգային ակցիաներով արցացնելով այս խնդիրը եւ պատասխանատվություն բերելու համար Ադրբեջան։ Եվ ի վերջո, նաեւ գիտեք, մենք իհարկե այդքան էլ լավ օրինակ չէ, որ բերում եմ, ի վերջո ինչի են աշխարհի շատ երկրներ հայոց ցեղասպանությունը ճանաչում։ Չեն ճանաչում, որովհետեւ հումանիստական մտքերով են տողորված, ճանաչում են, որովհետեւ իրենց արտաքին քաղաքական նպատակներում
պետք է Թուրքիայի նկատմամբ գործիք ունենալ Թուրքիային պատժելու, Թուրքիային սաստելու համար։ Ես կարծում եմ, որ մենք պետք է Արցախի այս հարցը դարձնենք եւս մի գործիք, որը նույն միջազգային հանրությունը կարողանա օգտագործել Ադրբեջանի դեմ, եւ այդ օկտոբերսման ընթացքում մենք նույնպես ստանանք մեր շահույթը եւ հասանելիքը։ Ի վերջո, քանի դեռ դու հիշում ես այդ հողի մասին, քանի դեռ համարում ես այդ հողը քոնը, ես կարծում եմ, ոչ ոք այդ հողը մեզանից չի կարող խլի եւ իհարկե պետք է այդ ուղղությամբ աշխատանքներ տանել։ Արցախցիները թողել են իրենց ցեփականությունը այդ հողում։ Դրան տիրանում է ամբողջությամբ Ադրբեջանը։ Մեր այդ քաղաքացիները միջազգային կազմակերպությունների միջոցով կարող են պահանջել։ Իհարկե կարող են պահանջել, որովհետև իրենք օրինական կերպով են այդ գույքը ձեռք բերել, այսինքն, չգիտեմ, Ստեփանակերտում ապրող մարդը, որը տասնամյակներով ապրել է այդտեղ եւ ունեցել է այդ ամբողջ փաստադրամը, երբ որ գալիս էին արցախցիները, մենք միշտ կոչ էինք անում իրենց այդ փաստաթղթեր վերել, փաստաթղթավորել, ֆոտո անել իրենց տներ, ամեն ինչ փաստաթղթավորված վերել, եւ բնականաբար միջազգային նույնիսկ ոչ միջազգային այսպես դատարաններում, այլ ցանկացած միջպետական դատարաններում գույքի խլման համար, այսինքն նա պատիժներ են պահանջում, եւ դրա համար նվազագույնը փոխհատուցում իրենք կարող են պահանջել դրա համար, եւ կարծում եմ, որ հա, դրա գոնե այդ առումով մենք շանս ունենք, եւ ցավոք սրտի դա ավելի մեծ շանս ունենք հենց գույքային վեճերի պարագայում, քան դեռ այսօր կարող ենք հողային պահանջների մասին խոսել։